Բարի արև իմ սիրելի հետևորդներ, սիրելի հայեր, այսօր հուլիսի 10-ն է իմ օրացույցով Վեներայի օրը եւ մենք գրեթե մեկ ամիս չենք հանդիպել, բայց խոստանում եմ, որ հետաքրքիր կլինի հաղորդումը, որովհետեւ ես անդրադառնալու եմ գիշերահավասարին, ավելի ճիշտ գարնանային գիշերահավասարին, ամառային արևադարձին, աշնանային գիշերահավասարին եւ ձմեռային արևադարձին։ Գիտեք, ես այդ թեմաներին ինձ հարցրեցին, որ հուլիսին ինչու դուք խոսքի օրինակ չնշեցիք։ Ես ասեմ, որ ես միշտ չի որ նշում, որտեղ դրան ընդհանուր անդրադարձել եմ, այսօր մի քիչ ավելի մանրամասն կբացատրեմ, կանդրադառնամ եւ հնարավոր է, որ կենթանակերպի նշանները ներկայացնելիս կամ ինչու ոչ նաեւ ընդհանուր անդրադառնալիս ես երբեմն չնշեմ դրա մասին, որտեղ ես հիմա դրան անդրադարձել եմ եւ հիմա եւս կանդրադառնամ։ Եվ այսպես իմ օրացույցում այստեղ գրված է եւ նրանք ովքեր ունեն ձեռք են բերել իմ օրացույցից, իրանք արդեն գիտեն երբ է տեղի ունենում, այստեղ ժամերով ընդհանուր գրված է, երբ է տեղի ունենում գարնանային գիշերահավասար, արևադարձերը եւ գիշերահավասարները, այսպես ասենք, շատ լավ գիտեն։ Ես ուղղակի մի փոքր փորձեմ մանրամասնել, ես անդրադառնալու եմ նաեւ ասցենզետին, այդ հարցը ինձ շատ են ուղղում, ինչ ասել է ասցենզետ, նորմալը երբ մարդ որտեղ սովորաբար միայն արևի նշանով է մատուցվում, այսպես ասած, չասեմ, որ ժամանցային աստրոլոգիայում դա ինչ հիմարություններ ասած կգրեն մարդկանց ուղղակի զվարճացնելու համար եւ երբեք մարդիկ, գիտեք, այդպես միայն արևի նշանով չես կարող իմանալ, որովհետև ի վերջո ասցենզենտի նշանով է ինքը բաժանում տների, շատ կոնկրետ եւ որտեղ որ տեղավորված են ձեր ուրեմն մոլորակները, դասավորված են, այդպես էլ կազմվում է ձեր ուրեմն ճակատագիրը կարելի ասել։ Աստորեն ես այս հաղորդման մեջ կանդրադառնամ գիշերավասարին արևադարձին, ասցենզենտի նշանին եւ որոշակի թարգմանություններ, ճշգրիտ թարգմանություն։ Եվ հիմա ես սկսեմ արդեն ինչպես որ ասացի, գիշերահավասար, որտեղ ինձ շատ են այդ հարցով դիմում գիշերահավասար։ Հիմա տեսեք, մենք ունենք գարնանային գիշերահավասար, իմ ասացի օրացույցում գրված է մանրամասնորեն ամառային արևադարձը, աշնանային գիշերահավասարը եւ ձմեռային արևադարձը։ Դրանք բնականաբար իրադարձություններ են շատ կարեւոր տիեզերային եւ տեսնենք ինչ է իրենից ներկայացնում գարնանային գիշերահավասարը եւ այսպես գարնանային գիշերահավասարը դա այն աստղագիտական երևույթն է, երբ օրվա եւ տվյալ գիշերվա տևողությունները հավասարվում են կազմելով մոտապես 12 ժամ։ Այդ օրը արեգակը երկնային հասարակածը հատում է հարավից հյուսիս ուղղությամբ, ինչի արդյունքում երկրի երկու կիսագնդերը հավասարապես են լուսավորվում։ Հիմա դա ուրեմն Հայաստանում եւս գիշերահավասար տեղի ունենում նշվում է 19-20-21, որովհետեւ տեսեք, ասենք նախորդ տարի 21 էր, 26 թվականին մարտի 29 է, այնպես որ շատ այդպես տաբեր են եւ գարնանային գիշերահավասարը աստղագիտական գարնան սկիզբն է ազդարարում շատ ուրեմն հին ժողովուրդներ դա համարում են ամանոր, գիտեք, ես եւս միանում եմ դրան եւ վաղուց արդեն որ ես ամանորը նշում եմ մարտի 20 կամ 21, երբ որ ստացվում է այդ ժամանակ եւ գիտեք դա բացի նրանից, որ ես ներկայացրել եմ շատ խոսել եմ այդ թեմայի շուրջ, հիմա ես չեմ ուզում հիմա նորից անդրադառնամ, ես ուղղակի կավելացնեմ, այսպես ասած, եւս մի գաղափար, այն ինչ որ ձեզ ներկայացրել եմ, որ դա սկիզբն է, որ դա նոր կյանքի սկիզբ է ազդարարում եւ այլն, որ արևը ուրեմն մտնում է խոյի նշան եւ այդտեղ ինքը բարձրակետում է գտնվում։ Իդեպ սա իմ թարգմանությունն է, էկզալտացիա է ասվում, բայց ես թարգմանել եմ բարձրակետ, դա իմն է, ոչ մեկ իրավունք չունի այդ բառը օգտագործելու, եթե չի նշվում, որ ինքը վերցրել է Աննա Հակոբյանի թարգմանությունը, եթե դա չի նշվում, ոչ մեկ իրավունք չունի օգտագործելու բարձրակետ բառը ես թույլ չեմ տալիս, որտեղ դա իմ թարգմանությունն է, իմ հեղինակային այնուհետև, որտեղ ես իմ այլ թարգմանություններ եւս պետք է ներկայացնեմ, պարզապես ուզում եմ նշել, որ դա իմ հեղինակային ուրեմն թարգմանություններն են։ Հիմա ես արդեն գիտեք, մարտի 20 կամ 21-ի նշում եմ ամանորը եւ հիմա ուզում եմ ասել ձեզ հետեւյալը. գարնանային գիշերահավասարի ժամանակ, ինչպես որ լսեցիք, ցերեկը եւ գիշերը իրենք
հավասարվում են եւ այդ ժամանակ սկիզբ է դրվում հավասարվելուց հետո արդեն ցերեկը սկսում է երկարել, այսինքն այստեղ շատ գեղեցիկ կարելի ասել, որ լույսը գերիշխում է խավարի նկատմամբ լինում է գերիշխող, հա, լույսը հաղթում է խավարին, այսպես կարող ենք ձևակերպել եւ բնականաբար հենց այդ ժամանակ էլ ծնվում է Հիսուսը, ես դա ասել եմ, դա իմ ձևակերպմամբ ինքը չի կարող ծնվել խավարի մեջ, երբ օրերը կարճանում են դեկտեմբերին, արդեն օրերը սկսում են կարճանել եւ խավարն է դառնում գերիշխող, այդ խավարում ինքը չի ծնվի, այդ խավարում նեռը կծնվի, բայց ոչ Հիսուսը։ Այստեղ ամեն ինչ սատանան ինքը շուռ է տալիս, ամեն ինչ շուռ է տալիս, որպեսզի ինքը մեծն ստախոսն է, մեծն խաբեբան է եւ իր դեպքում հարություն աշճանով ամեն ինչ շրջում է, եթե ինքը ասում է մի բան, ուրեմն ստացվում է մեկ այլ բան։ Եվ տեսեք ինքը մարտի 21-ից արդեն օրերը սկսում են երկարել, չէ՞։ Օրերը սկսում են երկարել եւ արդեն գալիս է ամառային արևադարձը, այսինքն լինում է ամենաերկար ցերեկը եւ ամենակարճ գիշերը, չէ, եւ հիմա տեսեք, այստեղ տեսեք Լյուցիֆեր, մենք սատանայի անունը գիտենք որպես Լյուցիֆեր, լույս բերող, չէ, Լյուցիֆերը նշանակում է լույս բերող, բայց ինքը խավար բերողն է, ինքը լույս բերողը չի, պարզապես ինքը շրջելը ու իրան ներկայացնում է որպես լույս բերող, մինչդեռ ինքը խավար բերողն է, բայց մենք հիմա չենք կարող ասել Լյուցիֆերը դա ուրեմն դա խոսքի սատանային չի վերաբերում, չեն կարող ասել, որովհետև ինքը այտենց է ֆիքսել, այտենց է հաստատել, որ սատանան ինքը Լյուցիֆերն է, եւ եթե ամբողջ ժողովուրդը ընկալում է Լյուցիֆեր որպես սատանային, դու այլևս չես կարող ապացուցել, արդեն այդ էներգիան է իր մեջ կրում, արդեն ավաղ Լյուցիֆեր անունը իր մեջ կրում է չար էներգիան, ինքը որովհետև շրջել է ու դա սկսել է աշխատել լրիվ ուրիշ կերպ, հասկանում եք, ու ասել Լյուցիֆերը դա սատանային չի վերաբերում, մեկ ուրիշն է վերաբերվում եւ այլն, որտեղ սատանան խավարն է բերում, Լյուցիֆերը նշանակում է լույս բերող, այս դեպքում այլևս չեն կարող ասել, որտեղ ինքը այդ անունը վերցրել է իրան եւ դա արդեն աշխատում է իր համար, բոլորը, քանի որ իրան ընկալում են որպես Լյուցիֆեր, բոլորը արդեն դա սկսում է իր համար աշխատել, այնպես որ դա սատանան է, որ բերում է խավար, բայց իրեն ներկայացրել է որպես լույս բերող, բայց միանշանակ նորից եմ կրկնում, մենք չենք կարող դա ուրիշին վերագրել, դա վերագրված է իրեն եւ Լյուցիֆեր, եթե ասենք մենք հասկանում ենք սատանան, արդեն այդ անունը անկախ նայած որ դա նշանակում է լույս բերող, աշխատում է իր համար, ինչ ուզում եք արեք, այլ արդեն չեք կարող փոխել, որովհետեւ ամբողջ մոլորակի ամբողջ ժողովուրդը ընկալում է դա որպես ուրեմն սատանայի անունը, լավ, սա է պարզաբանումը, հիմա ուրեմն գարնանային գիշերահավասարը ես մի քիչ ավելի մանրամասնեմ, ինքը լինում է, տեսեք, այս կարևոր իրադարձությունները, ես կարծեմ մի անգամ էլ եմ անդրադարձել, բայց քանի որ հարցերը շատ են, ես որոշեցի մի քիչ ավելի խորը դա ձեզ ներկայացնել։ Այս կարևոր տիեզերային իրադարձությունները կատարվում են հիմնական նշաններում, որոնք են հիմնական նշանները՝ խոյը, խեցգետինը, կշեռքը եւ այծեղջուրը։ Դրանք հիմնական նշաններն են, նշաններ, որոնք կարող են իրենց կյանքը փոխել հիմնորեն։ Եվ այստեղ կատարվում են հիմնական փոփոխություններ։ Եվ տեսեք, գարնանային գիշերահավասարը հենց տեղի ունենում խոյի նշանում մարտի 20 կամ 21։ Այնուհետև գալիս է արդեն ամառային արևադարձը տեղի ունենում հունիսի, ուրեմն նորից կարող է դա լինել 20 կամ 21, այսինքն 21, 22, 21-ից նոր սկսվում է ուրեմն խեցգետինը, հա, հունիսի 20-21, այդպես ասենք, մինչև հունիսի 20-21, դրանից հետո սկսվում է արդեն առյուծը։ Այդ ժամանակ տեղի ունենում ամառային արևադարձը, երբ արդեն ցերեկը ավելի երկար է, ամենակարճ գիշերն է, երկար ցերեկը, հա, այնուհետև գալիս է աշնանային գիշերահավասարը, որ տեղի ունենում սեպտեմբերին, իսկ սեպտեմբերի վերջից, այսինքն տեսեք, էլի 20-21 են գնում, այս դեպքում մեր մոտ ընկել է 23-ին, սեպտեմբերից մինչև հոկտեմբերի 23-ը, արդեն հոկտեմբերից մինչև նոյեմբերի սկիզբը գնում է կարիճը։ Հիմա տեսեք, այդ ժամանակ փաստորեն լինում է աշնանային
գիշերը հավասարը եւ հաջորդ հիմնական նշանը դա այծեղջուրն է, որտեղ արևը տեղավորվում է, դա արդեն դեկտեմբերն է, բոլորս գիտենք։ 22-ին է տեղի ունենում, 22-ից գնում է մինչև շատ լավ գիտեք, որովհետեւ կաթոլիկները դեկտեմբերի 24-ին են նշում ամանոր, մենք դե 31-ին ամսվա վերջին դուք ես չէ, նշվում է, ես այդ խավարի մեջ ամանոր չեմ նշում, եւ որովհետեւ արդեն այստեղ երբ հավասարվում է, արդեն օրերը, ասենք ասենք օրերը կարճանում են, ցերեկները կամ գիշերը սկսում է երկարել։ Հասկացաք, ու մենք գտնվում ենք գիշերը գերիշխող է, խավարը գերիշխող է։ Այդ ժամանակ հաստատ չես նշելի, հաստատ։ Ես երբ խավարը գերիշխում է լույսին, այդ ժամանակ ամանոր չեմ նշի։ Ինչևէ, եւ ձմեռային արդեն արևադարձը լինում է, ասացի, դեկտեմբերի 22-ից մինչև հունվարի 22-ն էլ այստեղ այծեղջուրի իշխանությունն է, հա, ինքն է լինում եւ ինչպես տեսնում եք, սատանան ինքը Հիսուսին փաստորեն ամեն անգամ ծնում է հենց խավարի մեջ, բայց այս այդ դեպքը չի, էլի լույսը խավարի մեջ, այս այդ դեպքը չի։ Իրան ոնց որ իր որդին ինքը ծնում է խավարի մեջ, այսինքն սատանան ամեն ինչ անում է հակառակը, այստեղ գիտեք ինչ, ոնց որ ճնշի, հա, այդ ճնշի մարդկանց բերի դեպի խավար, մարդկանց բերում է դեպի խավար, մինչդեռ մարտի 21-ին, այստեղ արդեն լույսն է գերիշխում խավարին, լույսը օրերը, ցերեկները սկսում են երկարել, սկիզբն է դրվում ցերեկները երկարելուն լույսին, այդ ժամանակ է ծնվում Հիսուսը, ոչ թե խավարի մեջ է ծնվում ու խավարը բերում։ Ինքը դարձել է իրան Լուցիֆեր լույս բերող, Հիսուսին էլ դարձել է խավար բերող։ Հասկացաք ինչ արել։ Բայց ելմա մենք չենք կարող Հիսուսին անվանել Լուցիֆեր լույս բերող, որովհետև արդեն ժողովրդի գիտակցության մեջ ինքը տենց մատուցել է ժողովրդի գիտակցության մեջ նստած է, որ Լուցիֆերն է սատանան, մենք ուրիշ բան այլևս չենք կարող փոխել, որովհետև դա է աշխատում։ Եթե որևիցե մեկը փորձի պարզաբանել, ասի, որ Լուցիֆերը դա է սատանան չի, դա էս ինչն է, ինչն է, իրականում Հիսուսն է, դա ճիշտ չի, որովհետև արդեն հաստատվել եւ աշխատում է Լուսիֆեր սատանայի համար ու դուք չեք կարող փոխել, որովհետև դա ինքը այդպես արդեն բացասական աշխատում ու վերջ։ Սա ինձ թվում է պարզեցինք, որ ինքը լինում է հիմնականում արդեն հիմնական նշաններում այդտեղ է տեղի ունենում։ Եվ տեսեք, ոմանք օգոստոսի 11-ը նշում են նավասարդի օր, նոր տարվա օր, նոր տարի, տեսեք, այդ ժամանակ ոչ մի իրադարձություն չի կատարվում, ոչ շրջադարձ, արևադարձ, ոչ էլ գիշերը հավասար, հա, գարնանային աշնանային, ոչ մի իրադարձություն չի կատարվում։ Եթե նոր տարին ես ասել եմ մարտի 21-ին նշում ենք եւ նախկինում էլի նշել են, այդ ժամանակ կատարվում է գարնանային գիշերը հավասարը, լույսը երկարում է, լույսն է տիրում, իշխում, կյանքը զարթում եւ այլն եւ այլն, արթնանում է այդ ամենը։ Օգոստոսին ոչ մի բան չի արթնանում, հարգելիներս, ոչ մի երևույթ չի կատարվում։ Ինչի համար ես նշում, ինչ որ մի երևույթ պիտի բերի, չէ՞, տիեզերային ինչ որ մի երևույթ պիտի բերի, որ դու տոնես ինչ որ բան։ Ասենք դու, չգիտեմ, տոնում ես արևի խավարում, խոսք է օրինակ եմ ասում, արևի խավարում կամ չգիտեմ, լուսնի խավարում ինչ որ մեկը տոնում է նորալուսին կամ լիալուսին կամ ասում գարնանային գիշերավասարն անպայման տոնենք, ամառային արևադարձն է, այդ օրը պետք է անպայման տոնենք։ Ինչ ուզում լինի աշխարհում մարդկությունը գարնանային գիշերավասար պիտի տոնի, անկախ ամեն ինչից։ Դա մեծ տոն պիտի լինի, եթե իմ ձայնը լսելի լիներ, ավելի ճիշտ, ես տոն կհամարեի պետական տոն, գարնանային գիշերահավասարը, երբ լույսը ուրեմն գերիշխում է, սկսում են ցերեկները երկարել, ես կհամարեի որպես պետական տոն, գիտեք, լույսի տոն կհամարեի ես դա, արևի տոն, լույսի տոն, անպայման, ոչ թե որ ես արևակիր եմ դրանից ելնելով, պարզապես այդ լույսը կսփռվի այդ պետության վրա, դա պիտի նշվի։ Ինչև է, սա լեսպես, սա ուրեմն ես կարծում եմ ձեզ գարնանային գիշերահավասար արևադարձեր, ամառային արևադարձը նշեմ, որ դա հյուսիսային կիսագունդ է, առավելագույնս թեքված է դեպի արևը, այդ տարվա ամենաերկար ցերեկը եւ ամենակարճ գիշերն է։ Ահա, ազդարարում է աստղագիտական ամռան սկիզբը, ձմեռային արևադարձը ազդարարում է աստղագիտական ձմռան սկիզբը։ Սա այսքանն է, այսպես կարող եմ ասել, ավելի մանրամասն, եթե ձեզ հետաքրքրում է,
դուք կարող եք, չնայած ես ձեզ մանրամասնեցի, կարող եք ինքներդ արհեստական բանականությանը դիմել եւ ուրեմն այդ ամենը ճշտել ես, ուղղակի ձեզ մի քիչ ավելի մանրամասնում եմ։ Ինչ ասել է ասցենդենտ։ Հիմա տեսեք, ասցենդենտը այստեղ թարգմանվել է եվրոպացի ծագող նշան, կարելի է զուգահեռ ասցենդենտին զուգահեռ ուղղակի նշել որպես ծագող նշան, որովհետեւ գիտեք ոնց, ամեն դեպքում եթե միայն ակցենտը դնել ծագող նշան օգտագործել, մարդիկ չեն իմանա ասցենդենտի մասին, հետո ինչ որ միտեղ եթե լսեն ռուսերենով կամ այլ լեզվով, հա, իրենք ասցենդենտ չեն հասկանա։ Գիտեք, բառեր կա, որ դու որքան էլ թարգմանում ես, ամեն դեպքում ինքը միջազգային նշանակություն ունեցող, ասենք աստրոլոգիա, դու կարող ես ռուսերեն լսել կամ մեկ այլ լեզվով ու չհասկանալ, եթե դու գիտես միայն հայերենը, սա սխալ է, սա ճիշտ չի։ Գիտեք, հա, շատ լավ է թարգմանել, ունենալ հայերեն տարբերակը, օքեյ, դա շատ լավ է, բայց չպիտի մոռանանք, ասենք, օգտագործել դա չդադարենք օգտագործել, օգտագործումից դուրս հանել ասցենդենտ բառը, դա ճիշտ չի։ Այնպես որ երկուսն կարելի է օգտագործել ասցենդենտ ծագող նշան։ Եվ ինչպես է այստեղ գրվում, մեկնաբանվում աստղաբանության մեջ այն կենդանակերպի նշանն է, որը մարդու ծնվելու ճշգրիտ պահին ծագել է արևելյան հորիզոնում։ Հիմա տեսեք, դուք բոլորդ էլ տեսել եք քարտեզը, այդպես կլոր, ինքը տեսել եք կլոր, չէ՞, քարտեզը ես բազմիցս ցույց եմ տվել։ Եվ հիմա ուղղակի ես դուք կարող եք տեսնել վերևում կլոր, ինքը ուղղակի դա քարտեզ, ասենք օրվա համար բացված քարտեզ է, մոլորակներն ունեն իրենց դասավորությունը եւ այլն են, պատահական ուղղակի այսօրվա ամսաթվով քարտեզ։ Եվ դուք տեսնում եք կլոր եւ գիտեք, այստեղ երբ որ ինքը պտտվում է, ինքը աշճանաբար պտտվում է, չէ, որ ձեր ծննդյան ժամով պայմանավորված ինքը պտտվում է եւ այդ պտտվելու պահին այստեղ դուք ծնվում եք։ Գիտեք ինչն է հետաքրքիր, ես իրեն նմանացնում եմ կազինոյում այդ խաղեր կան, չէ, որ ինքը տենց պտտվում է ու սլաքը միտեղ կանգնեց ու այդ մարդը ինչ որ մի բան շահում է։ Կամ փող է շահում կամ ոչ մի բան չէ շահում, մոտավորապես այդպիսի մի բան, հա, ինչ եմ համեմատություն անում, կհասկանաք, որ շատ տիպիկ է իմ համեմատությունը, պատահական չի։ Երբ ինքը որտեղ սլաքով է, ուշադիր նայեք, ասցենդենտը ինքը սլաք է, հակառակ կողմ դիսցենդենտը։ Եվ այդ սլաքը որտեղ կանգնել, դա ինքը ցույց է տալիս աստիճանը կամ գրադուսը տվյալ, որը շատ կարևոր է, որովհետև ներողություն, յուրաքանչյուր աստիճան ունի իր մեկնաբանությունը, էլ չասեմ, որ այստեղ աստղերին են միանում եւ աստղը ինչ բերում է, դա, հա, բնականաբար այդ մարդու կյանքում դա լինում է։ Վտանգավոր աստղեր կան, լավ աստղեր կան եւ այլն, շատ կարեւոր։ Իհարկե մոլորակներն էլ իրանք միանում են աստղերին, դա եւս կա, հիմա ասցենդենտը ինչ աստիճանում է, դա շատ կարեւոր է հասկացանք եւ ասցենդենտի նշանը հենց այս աջ կողմում կտեսնեք ASC գրված, դա գիտեք ինչ, նայեք, երբ որ պտտվեց, կանգնեց, չէ, ասենք սլաքը այդտեղ կանգնեց, դու մարդը ծնվեց այդ րոպեին, այդտեղ կանգնեց եւ մոլորակները արդեն իրենք դասավորությունով կանգնեց, ստոպ, ով որտեղ կար մոլորակները այդտեղ կանգնում են եւ արդեն որ տանն են գտնվում, որ նշանում են գտնվում, ինչ աստիճանում են գտնվում, դա դառնում է այդ մարդու ճակատագիրը։ Այսինքն ինքը արդեն այդ մարդու կյանքում կատարվում են հենց այդ իրադարձությունները, որտեղ որ դասավոր, ինչպես որ դասավորված են այդ մոլորակները եւ նշաններում եւ ասցենդենտի նշանը, ասցենդենտը հնարավորություն է տալիս, որ դու հասկանաս որ տանն է եւ դա էլ բերում է իր բնականաբար մեկնաբանությունը։ Սա այսպես, եւ գիտեք, առանց ժամի, դա ժամի ասցենդենտի նշանը կարող ենք որոշել, ես միշտ ասում եմ, ժամով, ծննդյան ճշգրիտ ժամով։ Գիտեք, շատ կարեւոր է ճշգրիտ ժամը, որովհետեւ ես եղել է, որ ժամերը մի աստիճանի համար, ասենք 25 թե 26, հա, այս մի աստիճանի համար ես երկար մտածել եմ, միգուցե ժամեր, միգուցե օրեր, մինչև ես կարողանամ գտնեմ այդ մարդուն։ Ես մի աստիճանի վրա նույնիսկ աշխատում եմ, որպեսզի գտնեմ, հասկանամ, որտեղ այդ մի աստիճանը կարող է լուսինը քանի որ արագ է շարժվում,
հնարավոր է մի աշճանով մոլորակը լուսինը փոխի իր նշանը, իսկ դա շատ կարևոր է։ Ինձ համար ամենայն դեպս շատ կարևոր է, ես չեմ կարող, ես այդ մարդուն պիտի գտնեմ ու պատկերացնում եք, ասենք լուսինը մի նշանից, ասենք խոսքի օրինակ առուծից ինքը կամ խեցգետնից հայտնում է առուծի նշանում, հա լուսինը դու մի աստիճան սխալվեցիր ու ինքը առուծման լրիվ ուրիշ բնութագիր, խեցգետնում լրիվ ուրիշ բնութագիր, ինքը խեցգետնի մոլորակն է հայտնում առուծում լրիվ ուրիշ բնութագիր է տալիս։ Հասկանում եք, դրա համար ես որ ասեմ մի րոպենից կարևոր է, մարդիկ չեն պատկերացնում, հա դե մոտավորապես այս ժամին եմ ծնվել, չէ, ժամը շատ կարևոր է, որովհետև որոշվում է թե ձեր աստիճանը ասցենդենտի թե նշանը թե աշճանը, որտեղ դու կարող եք յուրաքանչյուր նշան ինքը 30 աշճան է, հնարավոր է 30 աշճան կամ 20 աստիճան 29 աշճանում է գտնվում, ասցենդենտը ճիշտ հաշվելու դեպքում ինքը փոխվում է, լրիվ գնում է տեղաշարժվում է, ասենք խեցգետնից տեղաշարժվում է առուծի նշան։ Ու այստեղ մենք լրիվ ուրիշ պատկեր ունենք արդեն։ Հասկանում եք։ Եվ հիմա տեսեք, շարունակելով ասցենդենտի նշանի թեման, ինքը տալիս է արտաքին նկարագիրը եւ տեսեք, այստեղ գրվում է ուրեմն ինչպես են ձեզ տեսնում եւ ընկալում անծանոթ մարդիկ առաջին հանդիպման ժամանակ ազդում է դա մարդու դեմքի գծերի, դիմագծերի, հայացքի, քայլվածքի, հագնվելու ոճի եւ ինքնադրսևորման ձևի վրա ասցենդենտի նշանը ձեզ ավելի հասկանալի լեզվով, չնայած բավականին հասկանալի է արտաքինը։ Գիտեք, օրինակ, եթե արտաքին նկարագրող բնորոշող նշանը, ասցենդենտի նշանը ստացվում է, ընկնում է Վեներայի նշանը, տեսեք, օրինակ, ասցենդենտի նշանը, եթե ընկնում է ցուլ կշեռք, մոլորակը Վեներան է, չէ՞, այդ մարդը գեղեցիկ է ստացվում, ուրիշ դեպքեր եւս կան, որ գեղեցիկ է ստացվում։ Հիմնականում հիմա մենք խոսում ենք ասցենդենտի նշանի մասին, ձուկը, որովհետև Վեներան բարձրակետում է գտնվում, գեղեցիկ են ստացվում, ավելի, գիտեք, իրենք ստացվում են ավելի ոնց է նիհար, մանր ոսկոր, հա, ասենց խոսքա, չէ, ասցենդենտով ձկները, եւ առուծն է շքեղ տեսք ունենում, օրինակ վերցրեք Մոնդրոն, ինքը երկվորյակ էր, ոչինչ չասող բան, նշանը, Մերկուրին է, այնտեղ ինչ գեղեցկություն, ինչ բան, հա, ասցենդենտի նշանը երկվորյակ, առանձնապես գեղեցկության խարիզմայի մասին չեն կարող խոսել, իսկ ինքը ասցենդենտով առուծ էր Մոնրոն, դրա համար ինքը այտենց ոնց որ արևի նման փայլեր, չէ, որտեղ առուծի մոլորակը արևն է։ Եվ գիտեք, ասցենդենտի նշանը արևը ինքը նաև ինչ որ մանկական հմայք է տալիս, չէ, Մոնրոյի մեջ ոնց որ երեխա լիներ, մանկական, ինչ որ տենց, չգիտեմ ոնց է, փաղաքշական, մանկական, կրկոտ ասելը մի քիչ այլ ընկալում է, ինքը ավելի շատ երեխայի անպաշտպանություն, անպաշտպան երեխայի ոնց որ ինքը առուց այդպիսի արտաքին է տալիս, այդպիսի էներգիա է, նրանք ում ասցենդենտի նշանը առուծ է, ինչ որ մի մանկական, միամիտ, անպաշտպան, մանկական բան կա իրենց մեջ, բացի իրենց շքեղ տեսքից։ Իհարկե դու կարող ես այնտեղ որոշակի մոլորակներ ունենալ, որ այդ շքեղությունը ինքը ինչ որ առումով չեզոքացնում է, բայց հիմա մենք այդ ես ձեզ աստրոլոգիա չեմ սովորացնում, այդ մոլորակների մասին չենք խոսում, իսկ ուղղակի ձեզ ներկայացնում եմ զուտ ուրեմն ասցենդենտի նշանները, որոնք իրենք տալիս են ասենք արտաքինը, հա, ինչևէ գեղեցկություն, շքեղություն է տալիս առուծը եւ եկեք չշփոթենք, տեսեք հիմնականում կշեռքի դեպքում, երբ արևը կշեռքում է եւ ասցենդենտի դեպքում ինքը գեղեցիկ է ստացվում, ցուրի մասին չեն կարող ասել նույնը, բայց շատ էլի հարաբերական է, դու կարող ես կշեռք լինել, ընդհանրապես իրենք գեղեցիկ են ստացվում, մեծամասամբ, դու կարող ես կշեռք լինել, բայց քո ասցենդենտի նշանը մեկ այլ նշան ունի, չեմ նշի, որպեսզի ինձանից չգողանան, ուրեմն մեկ այլ նշան լինի ու դու գեղեցիկ չստացվես, բայց արյուտ ես, որ դու ծնվել ես, ասենք քո մոլորակը Վեներան է, դու կարող ես գեղեցիկ չստացվել, այստեղ ավելի շատ ազդում է ասցենդենտի նշանը, կամ ասենք ցուլը, արևի նշանով, ցուլ չի նշանակում, որ իրենք գեղեցիկ են, կարող են լինել շատ տգեղ, իսկ արդեն ասցենդենտով ցուլը ստացվում է գեղեցիկ,
այ այս տարբերությունը դուք պետք է իմանաք։ Հոգեխանգարված գիժը փողոցայինը, այդ որ գորտի աչքերով ունքերը սանում ես կան ճակատ, ունքերը սանում եմ միջստե, սարսափելի տգեղ միանձնավորություն, ասենք արևը գտմա ցուլի նշանում, ինքը կապ չունի գեղեցկության հետ, որովհետև իր ասցենդենտի նշանը, ասենք խեցգետին է, ոչ Վեներայա, ոչ Լուսինը այդքան ինքը գեղեցկություն առանձնապես չի տալիս, մենք տեսնում որ ինքը գեղեցիկ չի։ Եթե այնտեղ որոշակի մոլորակներ են գալիս, կարող է ինչ որ դա մի քիչ ուշեղացնել, բայց ասենք սովորաբար խեցգետինը ինքը գեղեցկություն չի տալիս։ Սա իմանաք, մյուս մոլորակները այդպես կրակի նշանները կարող են ակտիվություն տալ, շատ արագ են իրենք գործում, իրենց քայլերում, օդի նշանները շատ ավելի թեթև, ավելի արագ են շփվում մարդկանց մեջ, մարդկանց հետ շատ ավելի թեթև են, հա, իրենք շփումներում, արտաքինը, շատ չմանրամասնամ, այդպես հողի նշանները մի քիչ ավելի դանդաղ են գնում առաջ, հասկանում որ սա պետք է անեն, բայց մի քիչ ավելի դանդաղ է հողը, դանդաղ է ինքը տանում առաջ, հա, այսպիսի բաներ կան, կամ կշռքը, երբ որ ասցենդենտի նշանը կշռքն է, օրինակ տեսեք Ալեն Դելոնը ինքը կարիճ էր, բայց ասցենդենտի նշանը կշռք էր, բնականաբար ինքը ստացվել է գեղեցիկ կարիճից վերցրել է կիրքը, կրքոտությունը, այնտեղ Վեներաներ տվել է գեղեցկությունը, հա, այդ երկուսի միասնությունը հազվագյուտ է լինում, եթե այն մարդով ծնվում է, լինում է կարիճ ու ասցենդենտի նշանը ստացվում է կշեռք, ինքը չափազանց կրքոտ եւ գեղեցիկ է լինում, չափազանց։ Այնտեղ իհարկե որոշակի մոլորակներ էլ եւս օգնում են, ու մենք ստանում ենք Ալեն Դելոն խոսքի օրինակ։ Որտեւ իր մայրը առանձնապես այդպես գեղեցիկ չէր, իսկ տղաները մորն են նմանվում, բայց քանի որ ինքը այնպես ստացել որ իր ասցենդենտի նշանը կշռքա, մի խոսքով ինքը գնացել է դեպի ավելի գեղեցկացել է, դա սկսել է աշխատել, ինքը ավելի, մի խոսքով այդպես ունենք այդպիսի համադրություն, հազվագյուտ համադրություն, որտեղ երբեմն լինում են գեղեցիկ, չէ, ասենք գեղեցիկ, բայց ոչինչ չասող գեղեցկություն, ոչ մի կիրք, ոչ մի կենդանություն, ոչ մի բան չկա, ինքը ուղղակի գեղեցիկ է, նայեցիր, տեսար, օքեյ, գեղեցիկ է, մոռացար, անցար գնացի։ Ու կարող ես ընտրել մի, ասենք, կնոջ կամ թեկուզ տղամարդը, որը գեղեցիկ չի, բայց ասենք տենց գեղեցիկ չի, բայց ավելի շատ կիրք կա կամ ուրիշ խարիզմա եւ այլն, որ քեզ գրավում է։ Այսինքն ուղղակի գեղեցիկ լինելը դա քիչ է։ Այսպիսի բան կա, երբ ասցենդենտի նշանը կշռք, այդ մարդիկ անդադ տատանվում են, կշռքն է, իրենք տատանվում են, իրենք կյանքի ընթացքում առաջարժվելուց իրենք անընդհատ տատանվում են եւ ինքը բանը նրանն էր, որ տեսեք ինքը Ռոմի Շնայդերի հետ ամուսնացավ, բայց այդպես չօրինականացրեց, երեխա չունեցավ, հետո գնաց արդեն երկրորդ կնոջ հետ ինքը Նատալի Դելոնը այդ ժամանակ նոր ինքը ամուսնացավ միակինը, ում հետ ինքը օրինական իհարկե ամուսնացավ, հավանաբար փաստը դրել էր դիմաց, որ պիտի օրինական լինի անպայման եւ երեխա ունեցավ, այդ դեպքում օրինականացրեց, բայց ասեմ նաեւ որ մյուսների հետ ինքը այդպես էլ չօրինականացրեց, նույնիսկ վերջին կնոջ հետ, որ ինքը ունեցավ 2 երեխա, ինքը ուրեմն օրինական չէր իրենց մեջ հարաբերությունների դրամը, կինը բաժանվեց, պատճառներից մեկը, որ ինչու չի օրինականացվում եւ այլն, այդ մարդիկ մի քիչ տատանվում են, որը ասենք այդ երեխա ունենալ այդ կնոջից, որը ուրեմն լեգալացնել, այսպես ասած հարաբերությունները եւ այնտեղ կան ուրիշ հարցեր եւս, այնտեղ ունեցվածքը բաժանել եւ այլն, այսպիսի հարցեր կա, որ իրենք խուսափում են իրենց ունեցվածքը, որտեղ դու կարող ես գնալ իրենից խաբել, ուղղակի իրենից ունեցվածքը տանել կամ մի խոսքով այդպեսի պայմանագիր կապել, այնտեղ ընդունված է, դա նաեւ իրեն բերես նրան, որ ինքը ասենք խուսափում է։ Սա ուղղակի ես դες օրինակներ եմ բերում, որպեսզի դուք հասկանաք, թե ինչպես են աշխատում ուրեմն այդ նշանները։ Փաստորեն հասկացաք, եթե Վեներային նշանն է լինում, այդ մարդը գեղեցիկ է լինում, եթե արևի նշանով է Վեներան, պարտադիր չէ որ ինքը կարող է լինել շատ տգեղ, որտեղ պայմանավորված է դա ասցենդենտի նշանով։ Եթե գեղեցիկ է, ուրեմն ասցենդենտի նշանը դրանցից մեկն է։ Եվ հիմա ես անցնեմ հաջորդ թեմային, որ ես ձեզ խոստացել եմ, խոսքը ասպեկտացիաների մասին է։ Տեսեք, արևը մտնում է ուրեմն Մարսի նշան, խոյի նշան, մոլորակը Մարս։ Եվ այդտեղ ինքը ուրեմն
բարձրակետում է, այսինքն ես ուզում ասել, որ էկզալտացիայում, ես էլ մի քանի թարգմանություններ արել եմ, ես դա եմ հիշացնում ուղղակի, էկզալտացիան գտնվելը, ես զուգահեռաբար օգտագործում եմ, դա բարձրակետում գտնվել է նշանակում։ Հիմա ես ուզում այսօր ձեզ ներկայացնել մյուս թարգմանությունները եւ ասեմ, որ սա իմ հեղինակային թարգմանություններն են, եւ ես ձեզ առաջարկում եմ հետեւյալ ասպեկտացիան փոխարինող կվադրատին, քառակուսի չեմ ասում, կվադրատին փոխարինող, դա քառորդային ասպեկտն է, քառորդային, ինչու քառորդային, որովհետև եթե մենք 360 աշճանը բաժանում ենք 4 մասի, քառորդ մասի, որտեղ ստացվում է 90 աշճան, չէ, 4 հատ 90, այս դեպքում արդեն մենք ունենք 4 հատ քառորդային ասպեկտացիա, 4 հատ 90 աստիճան մենք ունենք։ Ստացվում է փաստորեն մենք ֆիքսեցինք, որ կվադրատը դա քառորդային ասպեկտացիա է։ Այսինքն ես ժամանակին կարող եմ ասել կվադրատ եւ ասել քառորդային ասպեկտացիա, որպեսզի դա ձեզ մոտ նստի, նստվածք տա։ Հիմա հաջորդը 120 աստիճանը դա տրիգոն եռանկյունի, այդպես են մարդիկ հնում, այդպես են ուրեմն անվանել քառակուսի եռանկյուն, որպեսզի իրենց համար հեշտ լինի։ Դա 120 աստիճանն է, իսկ մենք քանի հատ 120 աստիճան ունենք, 3 հատ երրորդային ասպեկտացիա մենք ունենք 3 հատ 120, չէ, 3 անգամ 120 անում է 360 աստիճան։ Հասկացաք, դա ուրեմն տրիգոն, որ ես կարճ անվանում եմ տրին, այդ ասպեկտացիան է, դա լավ ասպեկտացիան է, այսինքն երրորդային ասպեկտացիա, դա ուրեմն դա լավ ասպեկտացիան է, դա տրիգոնն է։ Եվ հաջորդը սեքսիլը 6-որդային ասպեկտացիա, որը այստեղ արդեն 6 մասի, հա, բաժանվում է 6 մասի եւ այստեղ լինում է 360-ը բաժանես 6-ի, տալիս է 6, չէ, այսինքն 60 աստիճան է կազմում, 90 աստիճան եկեք ֆիքսենք, քառորդայինը ուղիղանկյուն է կազմում 90 աստիճան, 120 աստիճանը եւ ուրեմն 60 աստիճան, հա, սեքսիլ։ Այնպես որ մենք ունենում ենք սեքսիլը լավ ասպեկտացիա է, այստեղ ուրեմն կարելի է այդ երկուսը անվանել ներդաշնակ լավ ասպեկտացիա, որպեսզի հասկանալի լինի, տրինը ավելի ուժեղ է տրիգոնը, քան սեքսիլը, հա, ինքը ավելի լավ է աշխատում, քան սեքսիլը, բայց երկուսն էլ լավն է, լավ, այստեղ քառորդային ասպեկտացիան, քառորդային, այսինքն քառակուսի որոշ տգետ այլանդակությունների թարգմանությամբ, օքեյ, ուրեմն կվադրատը դա քառորդային ասպեկտացիան է, ես այլևս կօգտագործեմ արդեն սա եւ ասցենդենտի դեպքում ծագող նշան եւ ուրեմն սա ասպեկտացիաների դեպքում քառորդային ասպեկտացիա, երրորդային ասպեկտացիա եւ 6-որդային ասպեկտացիա, հա, սրանք ուրեմն ճշգրիտ թարգմանություններ են այս ասպեկտացիաները եւ փաստորեն մենք արդեն ունեցանք այդ բառերը, բարձրակետը, քառորդային, գիտեք որտեղ որ քառորդային է, որտեղ ուղիղանկյուն է կազմում, այնտեղ լինում են դժվարություններ, խնդիրներ են առաջանում, հա, որովհետև առաջ հիշում եք այդպիսի բան կար, պատեր այդ անկյունը որ կա, դե 90 աստիճանը, չէ, ասում են որպեսզի այդ անկյունները փակեն, նաև ֆենշույից, այդ հարկավոր է այդպես բան են դնում, ոմանք կահույք, ոմանք փորձում են չեզոքացնել այդ անկյունները, որտեղ այդտեղ տակվում է բացասական էներգիան։ Տեսնում եք, հետաքրքիր է, մարդիկ օրինակ շատերը ասենք դրան տրվում են, հավատում են, փորձում են այնտեղ որտեղ հնարավոր է, ասենք այդ ուղիղանկյունը կոտրել, հա, եւ բայց ասենք շատ ուրիշ հարցերում չեն կարող, դա կարծես է չի աշխատում։ Տեսեք խաչը, հա, խաչը ես սրան անդրադարձել եմ, ինքը կուտակում է բացասական էներգիա, որտեղ մենք ունենք 4 հատ 90 աստիճան, շատ վտանգավոր 4 հատ քառակուսի ունենք, եթե շարունակում ենք, ես սա վերլուծել եմ, խաչը, երբ որ մենք շարունակում ենք այս անկյունները, ինքը դառնում է 4 հատ մեծ քառակուսի, արդեն իրապես քառակուսի, ոչ թե ասպեկտացիան, այլ կոնկրետ քառակուսի առաջանում, այսինքն 4 հատ 90 անկյուն, 90 աստիճանի անկյուն մենք ունենք, եւ չգիտես ինչի դա չեն ընկալում ընդունում, բայց պատերի, որ կամ ինչ-որ միտեղ այդպես ուղիղ անկյուն է կազմում, խուսափում են դրանից, չէ, հետաքրքիր է։ Ես սա բացատրել եմ, որ ինքը կուտակելով այդ բացասական էներգիան, ինքը ընդհանրապես խաչը բերում է մահ։
բայց էլի սատանան ինքը ներկայացրել է խաչը որպես կյանք, որպես չարին կործանում է, չարը խորտակում է, խաչը փրկում է եւ այլն։ Տեսեք ոնց որ ինքը իրան խավար բերող է, իրան ներկայացրել որպես Լուցիֆեր, որպես լույս բերող, բայց դա իրականում այդպես չի, բայց այդպես արդեն ընկալվել է, նույնը խաչը, որպես փրկություն, որպես դիվայն ուժերին հանել խաչի միջոցով եւ այլն, դիվայն ուժերն էլ են այդ խաչից վախենում, որտեւ իրանց կսպանի, չէ։ Այդ մարդը չգիտի։ Ինչևէ, իրանք էլ կարծում են, թե դրա մեջ լավ բան կա, չգիտեն, որ մարդը խաչը դա մահ է բերում եւ ինչևէ ես արևակիր եմ, դուք գիտեք, արևը դա կյանք է, արևը դա այն լույսն է, որը մարտի 21-ից սկսում է շատանալ, մեծանալ, արևը ինձ համար դա Աստված Հիսուսն է, այսպես ասեմ, ես ընդունում եմ Հիսուսի գիտելիքները, ինձ համար ինքը Աստված, ինձ համար ինքն է եւ Հիսուսը եւ քրիստոնեությունը ճիշտ գիտելիքներ, որտեղ այնտեղ սատանայի եւ Աստծո գիտելիքները խառնված աջուհուդները բերեցին սատանայի այդ գիտելիքները փաթաթեցին մեր վզին ու մեր խաչն ու տվեցին, ասին դե գնացեք այս խաչը որպես հաց եղասպանվեք։ Ինչևէ, հիմա տեսեք այսպեսի մի բան, որ տենց ազատ թողնում է խաչը լինի բան, մարդիկ էլ գիտեն, թե խաչը իրենց փրկություն է բերում, սատանան այնց է խաբել, որ ամենտեղ տենց եկեղեցիների վրա խաչ եւ այլն։ Հիմա չեմ ուզում դրան անդրադառնալ, ես այս թեմայով խոսել եմ, բացատրել եմ։ Պարզապես ես բացատրեցի, որ դուք հասկանաք եւ տեսեք, նույնիսկ մարդը երբ նստում է 90 աշճանա, չէ, կազմում, երկարաժամանակ չի կարելի նստել, որտեղ այդտեղ կուտակվում է բացասական էներգիան, որտեղ կազմում է ուղիղ անկյուն, այնտեղ կուտակվում է բացասական էներգիան, ընկերներ, դրա համար երկար նստելուց հոգնում ես եւ այստեղ կուտակվում է, չէ, այդ մասում մենք սենց նստած ենք, չէ, ասենք նստած ենք, չէ, այստեղ արդեն հատկապես ստամոքսում տեսեք, երբ մենք զբաղվում ենք մտավոր աշխատանքում, երկար նստում ենք բացի ողնաշարը, որ հոգնում է, նստատեղերը, ներվը եւ այլն, սովածանում ես դու, երբ սկսում ես երկար աշխատել, դու սովածություն ես զգում, սով ես զգում, որովհետեւ այդտեղ բացասական էներգիան է կուտակում ու բերում է սովի։ Տես դու ֆիզիկական աշխատանք չես տարել, ֆիզիկական պարապմունքներ չես արել ու հանկարծ սովածանում ես, ինչ ես արել, նստած տեղը, չէ, բայց դու սովածանում ես, որտեղ բացասական էներգիան է այդտեղ կուտակվում։ Իսկ եթե դու պարապում ես որպես պրոֆեսիոնալ պարող, հա, պարապում ես, ընդհակառակը դու չես սովածանում, դու սկսում ես ավելի քիչ ուտել։ Երբ որ ֆիզիկական այդ բաներ կա, ես խոսքս եկեք չշփոթենք բաների հետ, բոդիբիլդինգի հետ, բիլդերների հետ, հա, իրանք հատուկ սնունդ ուտում են, որ լցվեն։ Եկեք դրա հետ չշփոթենք, կոնկրետ ասենք ֆիզիկական այդ ծանրաբեռնվածությունը ինքը փակում է ախորժակը, երբ դու ֆիզիկապես չես պարապում ու ուզում ես քիչ ուտել, դա շատ դժվար է, որտեղ դու դրա մասին մտածում ես, նստած վիճակով կամ ինչ-որ բան անդադար մտածում ես, դա լրիվ ուրիշ տեղ է տանում, իսկ երբ դու զբաղվում ես ֆիզիկականով, այս դեպքում արդեն դու ինքնաբերաբար քիչ ես ուտում, չես ուզում ուտել, այսինքն տեսեք, մարդ ինչքան նստում է, ուղղանկյունը ապահովում է, ինքը սովածանում է, ուտում է, չաղանում է ու մնացած հիվանդությունները հետ է, որտեղ բացասական էներգիան է կուտակվել։ Այն մարդիկ իհարկե չգիտեն, սա աստրոլոգիան է բերում սրան, սա բացատրում է աստրոլոգիան։